երասան։ Քեղ տվիր, քիչ ճշտի։ Ծանոթացեք պապաս, կներեք ավել պակաս։ Իսկ դու քանի մեքենա ունեք։ Երկու։ Ես էլ երկու մեքենա ունեմ, մեկը լվանում է, մյուսը չորացնում։ Իսկ ֆրիվեյի վրա ոչ մի չճանում։ Դու տենց էլ կմնաս, անհույս կույս։ Հա! Հանգստացիք ռուսլի քույրիկի։ Դայուս, ինչուս, ինամուս։ Երկու երնեք միտեղ չի լինում։ Հարսնացու միլիոնատերի համար։